Ինչպիսին պետք է լինի կինը։ Սա մի հարց է, որին միանշանակ պատասխան չկա։ Ամեն կին իր յուրահատկությամբ եւ գեղեցկությամբ է արժեքավոր։ Բայց եթե ընդհանուր գծեր նշեմ, ապա կինը կարող է լինել իր ուժի մեջ վստահ, ընդունի իր հնարավորությունները, կարողությունները եւ չվախենա դրանք դրսեւորելուց։ Կինը պետք է լինի հոգատար։ Ի վերջո, կնոջ մեջ կա սեր տալու ու ջերմություն փոխանցելու մեծ ներուժ։ Ինքնաբավ պետք է լինի կինը, կարողանա սեփական կյանքը կազմակերպել այնպես, որ իրենից կախված լինի իր երջանկությունը։ Պետք է լինի էմոցիոնալ հավասարակշռված, երբ կարողանում է կառավարել իր զգացմունքները, ոչ թե ենթարկվել դրանց։ Պետք է լինի էլեգանտ եւ կանացի, ոչ միայն արտաքինով, այլ նաեւ վերաբերմունքով, ժպիտով, շարժումներով։ Զարգացնող եւ նպատակասլաց, միշտ սովորի աճի, փորձի նոր բաներ ու առաջ գնա։ Գրագետ, հաղորդակից։ Կարողանա սիրով, բայց նաև հստակ արտահայտել իր կարծիքը։ Կարճ ասած, կինը պետք է լինի այնպիսին, որ ինքն իրեն հարգի ու սիրի, որովհետև հենց այդ դեպքում բոլորն էլ կհարգեն եւ կսիրեն նրան։